Իրանց ձևով ուզում է կործանի Հայաստանի Հանրապետությունը։ Տեսանյութը մաքսիմալ տարածեք ասելիքս բավականին կարևոր է։ Այդ որ ասում են փոքր ու միջին բիզնեսը հարկ չի մուծելու, ցանկանում են կործանել այս պետությունը։ Եկեք արձանագրենք մեկ բան, 60%-ից ավելը փոքր ու միջին բիզնեսն է Հայաստանի Հանրապետությունում։ Իրանք հարկ չեն վճարում, լատեսեք պետությունը ոնց է սկսում կործանվել։ Իրանք գիտեք ինչ են ուզում անեն, իրանք ուզում են պետությունը չհոգացնեն, այսինքն հասցնեն են աշճանի, որ գնանք ընկնենք Ռուսաստանի Դաշնության ոտները 30 տարվա նման այդ իշխանությունները են Սերժ Սարգսյան, Ռոբերտ Քոչարյանն, որ լպստում էին Պուտինի կոշիկները, որ մաքուր փայլին դիրեղնի։ Այդ նույնն են ուզում մեզ գցեն այդ օրը ու էլի գցեն մեզ Ռուսաստանի Դաշնության ջեբը, որտեղ եթե չեղավ փոքր ու միջին բիզնես, տրիլիոնավոր դրամներ Հայաստանի Հանրապետության բյուջետ չի մտնելու։ Ու փոքր ու միջին բիզնես ունեցող մարդիկ ջան, մի ուրախացեք, որ դուք հարկ չեք մուծելու։ Ձեր գլխին տալու են, ձեր բիզնեսները ձեր ձեռքից խլելու են, 50-50 ձեր հետ մտնելու են, ձեր 50-ի 40%-ը գցելու են հարկեր ու ձեզ սարքելու են սննկացված մի հատ վիճակում։ Մի լսեք դուք սրանց քաղցր-մաղցր խոսքերը։ Իրանց ձևովը ցանկանում է Հայաստանի Հանրապետության բյուջեն կրճատել 60%-ով, որովհետև Հայաստանի Հանրապետության բյուջեի 60%-ը կազմում է փոքր ու միջին բիզնեսը։ Հիշեք մեկ բան, յուրաքանչյուր քվես սրանց նշանակում է դուք ու պետությունը չես սիրում, որովհետև իրանք չեն մտածում պետական մտածելակերպով, իրանց գաղափարները ընդամենը մի բան է, որպեսի ձևավորվի միութենական պետություն, որպեսի կրկին ու կրկին Հայաստանի Հանրապետությունում քաղաքական դաշտում որոշիչ լինի Ռուսաստանի Դաշնությունը եւ Վլադիմիր Պուտինը։ Այսօրվա դրությամբ Նիկոլ Փաշինյանի վարած քաղաքականությունը, գիտեք ինչու՞մ է կայանում։ Այս մարդը չի ասում մենք պետք է առաջնորդենք մի թևով, մենք բոլորի հետ էլ պետք է համագործակցենք, որտեղ 21-րդ դարը դա է պահանջում։ Մինիմալիստական գաղափարները կործանում են պետությունները։ Այսօրվա դրությամբ սրանք ցանկանում են մեզ կործանել։ Այս իրանց 5 քայլերից մեկն էր, որը փուչ է, փուչիկ։ Բիզնեսը հարկ չի մուծելու։ Գիժեք դուք, այն 9-րդ դասան ավարտացնել, պարզ կհասկանա, որ դուք ուզում եք պետությունը կործանեք։ Ժողովուրդ 60%-ի հետ դուք կատակ եք անում, այսինքն պետություն, որ մտնում է 60% այդ փողը, տրիլիոնավոր դրամներ է, չի մտնելու։ Եթե իհարկե սրանք գային իշխանության, բայց առհատ է կգան իրանք իշխանության։ Այն 4 քայլերի մասին էլ ենք խոսալու ժողովուրդ ջան, դուք ակտիվ եղեք, միշտ բաժանորդագրվեք ու մեկնաբանություններում գրեք ձեր կարծիքը, սիրում եմ բոլորիդ, կեցե Հայաստանի Հանրապետությունը, կեցենք մենք, կեցեք քաղաքացիական պայմանագիրը եւ Նիկոլ Վարչապետ։